Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Ողջույն, սիրելի բարեկամներ։ Մեկ շաբաթ անց կրկին ձեզ հետ են Չքնաղ Սոնյան և մեր Կարեն Քոչարյանը։ Ու կրկին, մեկ շաբաթ անց Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը և Ժպիտ Ակումբը ներկայացնում են երաժշտական ուսուցողական հեռուստանախագիծ Երկում է անցյալը։ Այսօր, ինչպես խոստացանք, մենք շարունակում ենք ուղեկցել ձեզ մեծանուն մաեստրո, Խորհրդային Միության ժողովրդական արտիստ, պետական մրցանակների դափնեկիր Առնո Բաբաջանյանի կախարդական հնչյունների աշխարհ։ Աշխարհ, որ արդեն մոտ 7 տասնամյակ բազում սերունդների պարգևում է երջանիկ պահեր, որը փոխանցվում է սերնդե սերունդ և այն անմահ է։ Այո, Առնո Բաբաջանյան անունը իրոք անմահ է, և ուզում եմ անդրադառնալ հենց առաջին երգին, որ այժմ կներկայացնենք, 1957-58 թվականներ։ Կինոռեժիսորներ Յուրի Երզնկյանը և Լայրտ Վաղարշյանը Հայ Ֆիլմ կինոստուդիայում նկարահանում են մի գեղարվեստական ֆիլմ, որը ասես դառնում է Երևան քաղաքի այցեքարտը այդ տարիների և առ այսօր այն մնում է ասես այցեքարտ։ Դա առաջին սիրո երգը ֆիլմն է։ Ահա թե ինչ է գրում Լայրտ Վաղարշյանը։ Նա իսկույն կռահում էր մեր ռեժիսորական ցանկությունները և գտնում էր հրաշալի երաժշտական մոտեցում։ Այդ երգերը, ինչպես և նրա շատ ստեղծագործություններ, իսկույն տարածվեցին երկրի բոլոր անկյուններով։ Ասեմ, որ այս ֆիլմում նկարահանվել է հրաշալի մի դերասանական անսամբլ, հիշենք նրանցից մի քանիսի անունը՝ Խորեն Աբրահամյան, Հրաչյա Ներսեսյան, Օլգա Գուլազյան, Վաղարշ Վաղարշյան, մեր ռուսական թատրոնի երկու փայլուն դերասաններ, Գուրգեն Գենը, Իվան Գրիգորովը և շատ-շատերը, իսկ երգերը այս ֆիլմում կատարում է մի անձնավորություն, որին շատ քիչ են հիշատակում և քիչ են հիշում, բայց այս երգիչը շատ գործ է արել Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունների պրոպագանդման համար, դա Սերգեյ Դավիդյանն է։ Ձեփյուրներ խաղում թփերում, բարսերդ մեղմի գուրգուրում, կրկնում էր երգիս հետ շարունակ, իմ անուշի միակ, քեզնով եմ ես միայն ապրում ու շնչում, իմ շուրտերից անունն է քո մի շնչում, դու իմ սիրո արև, իմ բերկրանք, դու իմ անուշը ես։ Իսկ այժմ Պապուրի առաջին սիրո երգը ֆիլմի թեմաներով, խոսք Հովանես Հուկասյանի և Վահան Հարությունյանի, երգում է Արմեն Դավթյանը։ Զուրբ ընտրեց հոգիս սրտի թուրը, և երգեց սիրով տխրագիր, պատասան չկար ույսնիմ սուրը, մի ուրիշն էր թովել կողոգիր, առաջին այդ սիրուս ահա ես շում եմ դատա, դու կապրես իմ երգում ոսկևա, առաջին այդ սիրուս ահա ես շում եմ դատա, դու կապրես իմ երգում ոսկևա, ինձ հերվում ապրե շատ դժվար է, ես նորից հույսով ետ եկա, իմացիր հոգիս սերս մարը, ինձ նման քեզ սիրով սիրչակա, առաջին այդ սիրուս ահա ես շում եմ դատա, դու կապրես իմ երգում ոսկևա, առաջին այդ սիրուս ահա ես շում եմ դատար, դու կապրես իմ երգում ոսկևա,
էր շուրջը գարում և նազում էր կեչի Գարնան արև էր բուրում մեր համբույրն առաջին Սեպյուրն էր խաղում թպերում Վարսերատ մեղ մի գուրգուրում Կրկնում էր երկիս հետ շարունակ Իմ անուշի միակ Քեզնով եմ ես միայն ապրում ու շնչում Իմ շուրթերից անունն է քո միշտ հնչում Դու իմ սիրո արև, իմ Բերգրանք Իմ անուշի միակ Արդեն օրեր են անցել Միշտ ինձ հետ ես անգին Սակայն ես չեմ մոռացել մեր գարուն ու այգին Զեփյուրն էր խաղում թվերում Վարսերդ մեղ մի գուրգուրում Կրկնում էր երկիս հետ շարունակ Իմ անուշի միակ Քեզնով եմ ես Միայն ապրում ու շնչում Իմ շուրթերից անունն է քո միշտ հնչում Դու իմ սիրո արև, իմ Բերգրանք Դու իմ անուշ և իմ միակ Հիշելով այս ֆիլմը ես հիշեցի նաև մի հետաքրքիր իրավիճակ այդ տարիների, հայրիկս էր պատմում, որ երբ նկարահանում էր այդ ֆիլմը, կենտրոնում մանավանդ բնակվող գրեթե բոլոր բնակիչները ներկա են եղել այդ նկարահանումներին Արամ Խաչատրյանի համերգասրահում այն ժամանակվա ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում, որպես հանդիսատես, և շատ շատերը իրենց այսօր տեսնում են այդ դահլիճում երիտասարդ տարիներին, դա էլ է հավերժացրել այդ ֆիլմը։ Շարունակենք 1975 թվական։ Հեռուստաֆիլմերի Երևան ստուդիայում կինոռեժիսոր Ներսես Հովանեսյանը Ժորա Հարությունյանի սցենարով նկարահանեց հրաշալի մի ֆիլմ՝ «Հարսնացու հյուսիսից»։ Ֆիլմ, որը կարելի է համարել միջազգային, ինտերնացիոնալ ֆիլմ, քանի որ նույնիսկ շատ հաճախ, երբ այն ցուցադրվում է Մոսկվայի ցանկացած ալիքով, չի թարգմանվում այդ ֆիլմը։ Ցուցադրվում է և հայերեն, և ռուսերեն, և բոլորը հասկանում են։ Կրկին հրաշալի դերասանական անսամբլ, իմպրովիզացիայի մեծ վարպետներ և Արմեն Ջիգարխանյանը, Մուրադ Կոստանյանը, Վերջալույս Միրիջանյանը, Երվանդ Մանարյանը, մի խոսքով, հիմա բոլորին չեմ ուզում թվարկել, եկեք պարզապես ապարենք ամբողջ ստեղծագործական խմբին։ Այդ ֆիլմի երգերը նույնպես տարածվեցին ամբողջ սովետական միությունով և դրանք երգվում էին Եվ ռեստորաններում, եվ հեռուստաեթերում ամենուր հնչում էին այդ երգերը։ Այդ ֆիլմում կա մի երգ, որը Վազիսենսկու խոսքերով գրված է, կոչվում է Պուշինկա կամ երկու տարբերակ կա, Տապալինի փուխ, այո, կամ Տապալինի փուխ կամ Պուշինկա, այդպես են անվանում։ Իդեպ շատերը երկար տարիներ մտածում էին, որ դա ռուսական ժողովրդական երգ է, այլ ոչ թե Բաբաջանյանի գրած, և կարծում եմ, որ դա ամենաբարձր գնահատականն է կոմպոզիտորի համար։ Եվ ահա թե ինչ է գրել Արնո Բաբաջանյանը ֆիլմից հետո։ Ես քիչ ֆիլմերի համար եմ գրել երաժշտություն, դրանք ընդամենը 6-ն են, սակայն այս մեկը համարում եմ լավագույնը։ Дорожка скользкая, путь асфальтовый, Где приземлимся мы, ты да я. Лети, пушиночка, путь свой свадебный, Такая безрассудная. Лети, пушиночка, путь свой свадебный, Такая безрассудная. Այսպես Արնո Բաբաջանյան, հոսք Անդրեի Վազնիսենսկու, Տապալինն է փուխ կամ Պուշինկը, կատարում է Ալլա Նավասարդյանը, դիմավորեք։ Thank you.
пелиний пух, он как любов летит и беда. Автомашины все позаглохли вдруг, остановились поезда. Автомашины все позаглохли вдруг, остановились поезда. Дорожка скользкая, путь асфальтовый, где приземлимся мы, ты да я? Лети, пушиночка, путь мой свадебный, такая безрассудная. Лети, пушиночка, такая безрассудная. Ես ուզում եմ այս պահին ներկայացնել մեր հյուրերից մեկին, մի մարդ, որ ոչ միայն ծանոթ է եղել Առնո Բաբաջանյանի հետ, այլ նաև համագործակցել է նրա հետ, երկար օրեր, գիշերներ է անցկացրել, ստեղծագործական վեճեր են եղել, դա մեր շատ սիրելի մաեստրոն է, Հանրապետության ժողովրդական արտիստ Մարտին Վարդազարյանը, կոմպոզիտոր Մարտին Վարդազարյանը. Մարտին Ծոլակիչ, ես կուզեի, որպեսի մի երկու խոսքով ներկայացնեիք, մի երկու դրվակ, ես գիտեմ շատ հետաքրքիր պահեր են եղել ձեր ընկերական կյանքում, ինչ եք այս պահին հիշում? Կարեն ջան, շնորհակալություն այդ հնարավորության համար, բայց երկու խոսքով չի ստացվի։ Որպես մարդ բնութագրեք Առնո Բաբաջանյանին։ Ես զարմանալի անձնավորություն էր, ներքին հակասություններով լի, մի հարցի վերաբերյալ նա կարող էր ունենալ այսինչ կարծիքը, մյուս հարցի վերաբերյալ նա կարող ունենալ դրան չհամապատասխանող մեկը, բայց դա իր կարծիքներ, իր կարծիքներ։ Եվ մազանության մեջ իր ամբողջականություններ, նա կարող էր գտնել ինչ-որ մի հնարավորություն կոնֆլիկտային իրավիճակը դուրս բերելու համար, մեղմացնելով, բայց ինչ-որ հարցերում նա ոչ մի զիջման չէր գնա։ Օրինակ, երբ որ նա այդ ձայնագրությունների ժամանակ, մենք մի երգ ձայնագրեցինք, դեր այն ժամանակ Էդուարդ Իվանիչ Բաղդասարյանն էր անսամբլի ղեկավարը, և ձայնագրվում էր երգեր, որտեղ երաձայն երգում էինք ինքը, Էդուարդ Բաղդասարյանը և ես, երաձայն ինչ-որ պեդալային հարմոնիա էինք պահում, ինքը ձայնագրություն առաջի փորձից հետո, որ գնացինք լսելու, ասով,
Արասմա սենց փանչիլնի ես աբսոլյուտ լսողություն ունեմ ու սենց վատ եմ երգում։ Երևան երգներ կարծեմ, չէ՞, Երևանի նվիրված երգերից մեկը։ Այո, այո։ Հենց այդ երգներ, այդ Երևանի բան, բաբաբի, ռայսաներ երգում, բաբաբի, բաբա։ Եվ նրա ամենա հարգելի հարգանքով վերաբերվելու արդներից մեկն այն է, որ նրա բոլոր ստեղծագործությունները առաջին հերթին կատարվում եւ հնչում էին Հայաստանում։ Նո, սուտ չասեմ, բոլորը չէ, բայց մեծ ամասամբ։ Դա լիներ թե նրա ջութակի սոնատը, դա լիներ նրա թավջութակի կոնցերտը, թե լիներ նրա վեց պատկերները, առաջինը հայ ընկնդիրն էր նրա վայելում, որից հետո նա ներկայացնում էր արդեն Մոսկվայում կամ այլուր և աշխարհի տարբեր ծայրերում։ Հետո մի բան էլ կար, որ եթե ինչ-որ մի հետաքրքիր հարմոնիկ բան մեկի մոտ գտնում էր և լսում էր, նա չէր թաքցնում, ես ինչ լավ բան ես գտել, ես ինչ լավ աստացվել, նմի հատել ես, այ սա գեղեցիկ է, սա իսկապես մարդկային վերաբերմունքն է ստեղծագործական կոլեգիալ, ոչ թե թե այդ ինչ, այլ իսկապես, իսկ մարդկային հարաբերությունների մեջ նա օրինակ նրա բաներից ես դա հաճախ եմ հիշում, երբ Դիլիջանում ճաշից հետո առաջին օրը, երբ որ նա գալիս էր, ճաշից հետո Marlboro էր հանում ծխախոտը, բոլորն ասում էին առնարջ ինչ մի հատ ձեր ծխախոտը։ Երկրորդ օրը ճաշից հետո դուրս եկավ Marlboro-ն, վայ առնարջ ինչ մի հատ ծխախոտից։ Երրորդ օրը, երբ որ ճաշից հետո դուրս եկան, մի հատ Marlboro-ն հանեց, առնարջ ինչ մի հատ ձեր ծխախոտից։ Դրեց գրպանը, մյուս գրպանից հանեց Ավրորան, ասավ, «Էս էլ ա իման»։ Բայց միևնույն ժամանակ հաջորդ օրը ինքը բոլորին նվիրեց այրիչներ, այն ժամանակ զաժիգալ կա ոչ թե չխսեցուց, նվիրեց բոլորին այրիչներ, որը Փարիզից իրեն նվիրել էին, բոլորի վրա գրված Արնո Բաբաջանյան, և դրանով ոնց ասած մեղմացրեց այդ իր կատակի ինչ որտեղ, ասենք այդ պահը, որ թվաց թե ինքը շատ հետաքրքիր անձնավորություններ նարդի խաղալու ժամանակ, այդ մասին ուրենք Մելիք Բաբկենիչ Մավիսակյանն մի հատ ձայնագրություն ունի, մանավանդ Տիգրան Պետրոսյանի հետ ձայնագրություն ունի, որը միայն մտերիմները կարող են լսել այդ բանը։ Ես լսել եմ այդ ձայնագրությունը։ Իսկ Տիգրան Պետրոսյանի այդ նարդու մեջ ինքը ավելի առավելություններ, քան Տիգրան Պետրոսյանը, բայց շախմատել էր սիրում։ Իսկ Տիգրան Պետրոսյանի հետ էլ կապված նրանց հարաբերություններն այնպիսին էին, որ նրանց մտերմությունը զուտ մարդկային և ոչ մի այստեղ հակադրության հարց չկար, երկուսն էլ մեր ազգի պարծանքն են, երկուսն էլ մեր հարազատներն են։ Իսկ մի հանգամանք էլ նշեմ, որ դու նշեցիր Բաբաջանյանի այդ հիանալի ստեղծագործությունները, որ հնչեցին երկարաճին սիրո, այնտեղ սիմֆոնիկ հատվածները գրել էր Ղազարոս Սարյանը։ Այո, Սիդոնի հատվածների երաժշտությունը Ղազարոս Սարյանինն էր, և այդ ֆիլմը ինձ համար հիշարժան է նաև մի բանով, որ ես էլ եմ նկարվել այդ ֆիլմում։ Դաշնամուրի մոտ նստած, երբ որ ռեստորանում, ես դաշնամուրի մոտ էի, Մելիքը Մավիսակալյան ակարդյոնով, և ես հաճախ ասում եմ, մենք նկարվեցինք Արնո Բաբաջանյանի երաժշտության ֆիլմում Լայեր Վաղարշանյան, ասում եմ, որտեղ, ասում եմ, այն մեջքով նստածը դաշնամուրին հետ ես էի։ Եթե չեմ սխալվում, Ալբերտ Մկրտչյանն էլ է նկարահանվել։ Ալբերտ Մկրտչյանն էլ նկարահանվել է, այնտեղ Վահագ Բագրատունին, այն տեսարանը, որ Երևանում Երևանի սիրուն աղջիկ, այդ տեսարանում Վահագ Բագրատունին ակարդյոն է նվագում, Ալբերտ Մկրտչյանը կլարնետ է նվագում, բայց ձեռքերը թարսաբռնած։ Եվ այդ պահին ոչ ոք չկար, որ ասեր կլարնետ այդպես չեմ բռնում, բայց դա արդեն նշանակություն չունի։ Շնորհակալություն։ Փաստը շատ հաճելի է։ Շնորհակալություն։ Մարտի Վարդազարյան, Սոնյա ջան, մի խնդրանք ունեմ, կարող ես մի քիչ հեռու կանգնել։ Խնդրեմ, բայց ինչու՞։ Այդ հարցը ինձ մի դուր, այդ հարցը դուր Արամայիս Սահակյանին ինքն է ասել, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Օ, շնորհակալ եմ Կարեն ջան, բայց եթե չեմ սխալվում, նրա այդ համակարծիք էին եւս երկու արվեստագետ։ Դե երկը չես սխալվում, խոսքը չքնախ երազ երկի մասին է, որը ստեղծվեց 1973 թվականին Արնո Բաբաջանյան, Արամայիս Սահակյան եւ Ռուբեն Մաթեոսյան հրաշալի երեակի կողմից, ծափարենք նրանց։ Նայել կայրի եթե շատ մոտենաս, կայրի եթե շատ մոտենաս, դու իմ կյանքի չքնախ երաս։
Այդ երգը այնքան պոպուլյար դարձավ, որ նույնիսկ այն տարիներին լրաբեր ինֆորմացիոն ծրագրով պրեմիերան տեղի ունեցավ այդ պատկերը, ինֆորմացիոն ծրագրով հնչում է երգ։ Այսօր դա հնարավոր չէ, կարծում եմ։ Ավելացնենք, որ այս երգի համար գրվեց նաև ռուսերեն տեքստ, եւ այն կատարեց Գյորգի Մինասյանը։ Այո։ Դե իսկ այժմ Արնո Բաբաջանյանի եւ Արամայի Սահակյանի «Չքնախ» երաս երգը կատարում է մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը, Ասոն։ Դիմավորենք Արսեն Գրիգորյան։ Մի անգամ, երբ Արնո Բաբաջանյանին հարցնում են, թե ինչով է զբաղվում նա ազատ ժամերին, նա պատասխանում է, որ նա ազատ ժամեր չունի, որովհետև ամբողջ կյանքում եղել է, ասես, պաշարված մի ամրոց, իսկ պաշարել են նրան կախարդական երաժշտության հնչյունները։ Նույնիսկ երազում
նրան այցելում էին այդ հնչյունները, ինչպես իգտե Խոստովանում, և նա ընտրելով լավագույնները դրանցից ստեղծել է իր հրաշալի բաբաջայանական գլուխ գործոստերը։ Եվ 1975 թվականին մեկը մյուսի հետևից ստեղծվում էին նոր երգեր։ Նա արդեն 4 տարի է, ինչ արժանացել էր Խորհրդային Միության ժողովրդական արտիստի կոչմանը։ Հենց այդ տարի բանաստեղծ Անդրեյ Վազնիսենսկու հետ Բաբաջանյանը գրեց հերթական երգ, անվանելով այն «Վերադարձրու ինձ երաժշտությունը», «Վիրնի մնե մուզիկու»։ Կատարման առաջին իրավունքը կրկին Ռայիսա Մկրտչյանինն էր։ Այո, ծափար ենք Ռայիսա Մկրտչյանին, որը 3 տասնյակից ավել երգեր է կատարել Առնո Բաբաջանյանի գրած երգերից։ Այդ երգերը գրվել են հատուկ նրա համար։ Ակելով այս թեման պետք է ասեմ, որ այսօր այդ երգը կներկայացնի հրաշալի մի երգչուհի, որը տարիներ շարունակ եղել է մեր փայլուն կոլեկտիվներից մեկի, Հայաստանի պետական էստրադային նվագախմբի մեներկչուհին, նվագախումբ, որը ղեկավարում էր մայստրո Կոնստանտին Օրբելյանը, հանրապետության վաստակավոր արտիստուհի, միջազգային մրցույթների դափնեկիր Գայանե Հովանեսյանը, մի մարդ, որը անձամբ ծանոթ է եղել Առնո Արությունյանի հետ, մի մարդ, որը երգել է նրա բազմաթիվ երգերը և այսօր էլ շարունակում է պրոպագանդել դրանք։ Եվ այսպես դիմավորենք Գայանե Հովանեսյան։
Գայանե, շնորհակալություն, որ մասնակցեցիր այս հաղորդմանը։ Ես ուզում եմ, որպեսի մի երկու խոսքով ներկայացնես, ես գիտեմ, որ հիմնել եք հրաշալի մի մրցույթ, դա Առնո Բաբաջանյանի միջազգային մրցույթն է, երկի միջազգային մրցույթն է, և Նարեկն էլ Մակարյան, որը մասնակցում է մեր այս հաղորդմանը, արդեն առաջին մրցույթի դափնեկիրն է, առաջին մրցանակակիր է, քիչ հետո ելույթ կունենա կրկին նա։ Ես գիտեմ, որ պատրաստվում է երկրորդ մրցույթ այս տարի, մի փոքր այդ մրցույթի մասին եթե կարելի է։ Որոշված էր, որ դա պետք է լինի շարունակական, այսինքն ամեն տարի, բայց 2010 թվականին պրոբլեմներ ունեցանք ոչ թե մրցույթի հետ կապված, այլ ուղղակի անձնական, և այսպես մեկ տարի մենք դադար տվեցինք, և այս տարի մենք ուզում ենք անպայման նորից սկսել այդ մրցույթը։ Իհարկե աշխատանք բավականին պետք է արվի, որովհետև մենք հիմա կապվում ենք արտերկրների հետ, որովհետև մասնակիցները իրենց դիվիդիները պետք է ուղարկեն, ձայնագրությունները, որ մենք լսենք, տեսնենք, և ըստ այնում արդեն ընտրենք մասնակիցներին։ Շատ դժվար է, որովհետև կազմակերպչական աշխատանքը բավականին մեծ ծավալ ունի, բայց այնինչ որ արեցինք մենք 2009 թվականին, դա առաջին մեջ փորձությունն էր, չգիտեմ ինչքանով լավ ստացվեց, ինչքանով վատ ստացվեց, բայց համենայնդեպս ես հույսով եմ, որ այս տարի մենք ավելի որակով, ավելի բարձրամակարդակով կկազմակերպենք այդ մրցույթը, և ես հույսով եմ, որ Արմեն Փայլակիչը մեզ շատ կօգնի այդ հարցում, հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի, շուտով, այսինքն մեկ անսվա ընթացքում մենք արդեն պետք է սկսենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Առնո Բաբաջանյանի թվիստների մասին մենք արդեն խոսել ենք մեր առաջին հաղորդման ընթացքում, այս շաբաթ նույնպես ունենք ծրագրում նախատեսած նրա այդ հրաշալի ստեղծագործություններից մեկը, ասեմ, որ նրա թվիստները միշտ արժանացել են քննադատության այն տարիներին, բնական է այն տարիներին չէր ընդունվում, քանի որ նա առաջին թվիստների հեղինակն էր հենց Սովետական Միությունում, և Ժան Թատլյանը փոխանցեց Բաբաջանյանական երգերի երկրպագուներին մի նոր թվիստ երգ, դա Վասկրեսենյե երգն էր, որը կրկին բարձր տրամադրություն փոխանցեց բոլորին։ Вновь проснулись здания, прочь уходит тень. Здравствуй, воскресенье, здравствуй, светлый день. Солнцу я ладони протяну, ветру озорному подмигну, и в глаза твои я загляну хорошо. Եվ այսօր այդ երգը ձեզ համար կատարում է Առնո Բաբաջանյանի երգի միջազգային մրցույթի դափնեկիր, առաջին մրցանակակիր Նարեկ Մակարյանը։ Առնո Բաբաջանյան, խոսք Լյասովի, Վասկրեսենյե։ Проснулись здания, прочь уходит день. Здравствуй, воскресенье, здравствуй, светлый день. Солнцу я ладони протяну, ветру озорному подмигну, и в глаза твои я загляну хорошо. Ла-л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 а. И в глаза твои я загляну хорошо. Все сердца распахнуты на воскресным днем. Посмотрите, радуйтесь, все поет кругом. Солнцу я ладони протяну, ветру осадному подмигну, и в глаза твои я загляну хорошо. Ла-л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 а. И в глаза твои я загляну хорошо. Сердце к сердцу тянется, вот такой денек. Пусть всегда нам светит за счастье огонек. Солнцу я ладони протяну, ветру осадному подмигну, и в глаза твои я загляну хорошо. Ла-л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 а
хорошо. Сосу я ладони протяну, ветру озорному подмигну, и в глаза твои я загляну, хорошо. Я загляну, хорошо, хорошо. Սիրելի բարեկամներ, այս պահին ես ուզում եմ ներկայացնել իմ լավ բարեկամին, մեր հյուրին, արվեստի վաստակավոր գործիչ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի խորհրդական արտ պրոդյուսեր Արմեն Փայլակյուջ Մանուկյանին, որը բազմիցս կազմակերպել է Առնո Բաբաջանյանին նվիրված համերգներ, նրա հոբելյանական երեկոները եւ մեզ բախտ է վիճակվել համագործակցել նրա հետ։ Արմեն Փայլակյուջ, այ հետաքրքիր է, ըստ ձեզ, ինչու՞մ է Առնո Բաբաջանյան մարդու եւ երաժշտի ֆենոմենը։ Չեմ ուզում օրիգինալ թվալ, բայց մինչեւ Առնո Բաբաջանյանի ֆենոմենը ես ուզում եմ ձեզ այս ծրագրի կազմակերպիչներին տամ մի հատ հետաքրքիր հարց։ Ձեր ծրագիրը կոչվում է «Երգում է անցյալը»։ Ես մտածում եմ, իսկ ինչ է երգելու ապագան։ Էլի անցյալը։ Իսկ հիմա անցնենք Առնո Արությունովիչին։ Գիտեք ինչ, ինձ թվում է, որ նրա մարդ լինելու մեջ է իր այդ բազմակողմանի եւ դրական եւ բացասական պորտկումների, ինչի մասին ասեց Մարտին Ծովակիչը։ Մարդ, որը ծնվել մեծացել է Երևան քաղաքում, տեսել է Երևան քաղաքի ամեն լավն ու վատը, ունեցել է մեծ ընկերական շրջապատ, բայց ես կուզենայի իբրև երաժիշտ ասեի, որ Առնո Բաբաջանյանի ֆենոմենը ինձ համար, իբրև երաժշտի, որը սկսել է սովորել դպրոց կոնսերվատորիա, իհարկե ֆենոմենը որպես դաշնակահարն է։ Դա մի ֆենոմենալ իրոք, կրկնվում եմ խոսքում, ֆենոմենալ դաշնակահար էր, եւ ես ունեցել եմ պատիվ եւ բախտ, եւ պետք է ասեմ սրա մասին, որ ինք ինձ հետ պարապել է։ Երբ տասնամյակում Չայկովսկու անվան եղավ մրցություն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ նվակելու համար, ուրեմն ես մասնակցեցի եւ որպես դաշնակահար պետք է նվակեի Առնո Բաբաջանյանի հերոսական բալադը։ Եվ քանի որ Առնո Հարությունը չքաղաքում էր, բախտ վիճակվեց, որ ինքը մի 2-3 դաս ինձ հետ ուրեմն պարապելուց հետո արեց մի շատ հետաքրքիր բան, նա եկավ փորձի։ Եվ երբ որ մտավ ներս, պատկերացնում եք Հայաստանի պետական սիմֆոնիկը նստած է, շուշուկները, վայ Արնոն Դալիճումը, Արնոն Դալիճումը, ես ինչ ա եղել, այո, մի հատ չոր աշակերտ դին նվակի։ Եվ երբ որ ես սկսեցի նվակել եւ հասա 6-րդ վարիացիային, այն օկտավաներով, ուրեմն իրեն բնորոշ ասեց, արա դիրիժորին, երեխայ անդեղ նստած է, ես չեմ նստած, մի քիչ հանգիստ վերցրու տեմպը։ Այսինքն սա ասում է նրա մարդկային մոտեցման մասին, որ նվակում է, էլի թող նվակի։ Ինչևէ, իսկ ինչ վերաբերում է նրա երգերին, ես իրոք սիրարված եմ նրա երգերին, մեղեդին ա նրա ֆենոմենը, մեղեդին։ Այդ որ ես ասի, թե ինչ պետք ա երգեն, հետո չգիտեմ, այսօրվա երգերի մեջ մեղեդի քիչ կա։ Շնորհակալություն Առնո Արությունովիչ, որ դու եղել ես եւ կաս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն 1968 թվականին Աշոտ Գրաշու խոսքերով ծնվեց մի նոր ձոն Հայաստան երկրին եւ հայ ժողովրդին։ Ասկին Փարապանց, այսպես էր կոչվում այդ երգը։ Այն տարիներին ռադիոյի նվագախումբը ղեկավարում էր Մարտին Վարդազարյանը եւ հենց այդ տարիներին ձայնագրվեց այդ երգը, որը կատարեց Ռայսա Մկրչյանը, առաջին կատարողներ այդ երգի։ Հետագայում 70 թվականին երգը կատարեց նաև երգչախմբային ընկերության երգչախումբը, որը ղեկավարում էր Էմա Ծատուրյանը, եւ դիրիժորն էր հենց ինքը Առնո Բաբաջանյան։ Ամեն ինչ
Ասեմ, որ ընդհանրապես Առնո Բաբաջանյանի երգերի մեծ մասը գործիքավորել է Մելիք Մավիսակալյանը եւ նա մեծ գործ է արել այս կոմպոզիտորի ստեղծագործությունները հավերժացնելու համար։ Եկեք ծափահարենք Մելիք Բաբկենիչին եւ ողջունենք նրան։ Ասքին փարապանց երգը այսօր ընդգրկել են նաև մեր երիտասարդ երգիչները իրենց երգացանկում եւ այս պահին ես ուզում եմ որպես իմ գործընկերուհին Սոնյան ներկայացնի այս երգը, քանի որ նա նույնպես իր երգացանկում ունի այս հրաշալի ստեղծագործությունը եւ այսպես Աշոտ Գրաշի երաժշտությունը Առնո Բաբաջանյանի Ասքին փարապանց կատարում է Սոնյան։ Մոտենում է ավարտին։ Եթե ուշադրություն դարձնեք այսօրվա մեր սրահին, հիմնականում երիտասարդներ են այստեղ նստած եւ երիտասարդներ, որոնք արդեն հասցրել են առնչվել Առնո Բաբաջանյանի երաժշտության հետ։ Ասեմ, այստեղ են 2008 թվականի եւ 2009 թվականի Երևանի Պուշկինի անվան դպրոցի շրջանավարտները։ Ծափահարություններ, որոնք իրենց հասունության ատեստատի հետ միասին իրենց հետ տարան մի յուրաքանչյուր դասարան, յուրաքանչյուր երեխա մի տեսահոլովակ
Եվ այդ տեսահոլովակում նրանք երգում են Առնո Բաբաջանյան։ Սա հրաշալի մի ավանդույթ է, որը հիմնվել է դպրոցում մի քանի տարի առաջ, նախաձեռնողներ դպրոցի տնօրենը Մարետ Վազգենը Մատղաշյանը եւ ամբողջ ուսուցչական անձնակազմը, որը որ միացել էր այս գործին, եւ այսօր նրանք մեր հյուրերն են։ Մարետ Վազգենն է, ես շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր իմ հարազատ դպրոցը մասնակցում է այս հաղորդմանը, եւ կուզեի, որպեսի այս նախագծից մի փոքր խոսեիք, եւ չընդհատվեց սերունդների կապը։ Սկզբում կոչվում էր, որ չընդհատվի սերունդների կապը, այսօր արդեն եւ չընդհատվեց սերունդների կապը։ Նախագծի ծնունդը մեր դպրոցում օրինաչափ էր եւ շատ տրամաբանական, որովհետեւ դպրոցը արդեն վաղուց ի վեր իր բոլոր դասերակցական աշխատանքներում եւ ընդհանրապես իր գործունեության մեջ որտեգրել էր մի սկզբունք։ Նախ, որ դպրոցը պիտի իրականացնի ոչ միայն կրթական ծրագրեր, այլ բարոյական, եւ անպայման գեղագիտական, այսինքն պիտի զարգացնի երեխաների գեղագիտական ճաշակը, դա առաջինը, եւ երկրորդը՝ աշխատել այնպես, կրթել, դասիրակել այնպես, որ չընդհատվի սերունդների կապը։ Իհարկե, այսօր մեր երեխաները պիտի ունենան իրենց երգերը, դա օրինաչափ է, բայց մեր երեխաները պիտի չմոռանան եւ պիտի երգեն իրենց ծնողների, իրենց տատիկների, պապիկների երգերը, եւ դա իրենց ներքնաշխարը միայն կհարստացնի։ Այսօր այստեղ գտնվող Պուշկինցիները արդեն ուսանողներ են, եւ նրանք շատ լավ ուսանողներ են, որովհետեւ 2009 թվականին նրանք երգեցին Առնո Հարությունովիչ Բաբաջանյանի երկերը։ Իսկ նախագիծը ծնվեց այսպես. 2008 թվականին, երբ, ինչպես դու ասացիր, երեխաները պիտի հեռանային դպրոցից, ավարտեին դպրոցը, մենք իրենց որպես առաջադրանք ներկայացրեցինք հետևյալը. Մի որևէ երգ Երևանի մասին անպայման պիտի երգեր յուրաքանչյուր դասարան։ Այսինքն, երեխան հեռանում էր դպրոցից, Երևանի մասին երգը շուրթերին։ Դե հայտնի է, որ մենք շատ երևանյան դպրոց ենք։ Եվ հետաքրքիր էր, մենք ունեինք 6 ավարտական դասարան, եւ բոլորը ընտրել էին իրենք առանցին իրենց աշխատանքների մեջ, ընտրել էին Առնո Հարությունովիչի «Այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել» երգը։ Երևի թե Երևանի մասին, Երևանի նվիրված ամենալավ երգերից մեկը։ Շատ երգեր հետո երգվեցին այդ տարի Երևանի մասին, բայց ծնվեց այդ ծրագիրը հաջորդ տարին։ Բոլոր երգերը, այդ ավարտական մեր դասարանների երգերը նվիրել Առնո Հարությունովիչ Բաբաջանյանին։ Ընտրվեցին երգեր, երգերը ընտրվեցին մեր դասղեկների օգնությամբ։ Այսօր այս դիմանկարի առջև, գիտեք, շատ խոսուն է, շատ հրաշալի դիմանկար է Առնո Հարությունովիչի դիմանկարը, ես կուզենայի ասել այսպես. Երևի մեր ամբողջ ժողովրդի եւ մասնավորապես բոլոր տարիների Պուշկինցիների անունից. Дорогой Առնո Հարությունովիչ, мы расстались, вы ушли, но осталась ваша музыка. Осталась с нашим народом, осталась с нами навсегда. Спасибо вам. Շնորհակալություն, շնորհակալություն։ Դե իսկ այժմ ներկայացնենք մի ծաղկակախ այդ տարիների շրջանավարտների կատարումից։ Այստեղ ընդգրկված են բոլոր այն բաբաջանյանական երգերը, որոնք նկարահանվել են Պուշկինի անվան դպրոցում։ Հատվածապարի հարկե։ Хорошо, ла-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 
Thank you.
Շնորհակալություն, շնորհակալություն մեր այսօրվա սերնդին, որ իրոք չի մոռանում Մեծն Առնո Բաբաջանյանի արվեստը։ Ես այս պահին նաև հիշեցի մի երիտասարդ կինոռեժիսորի, Էդվարդ Համբարձումյանին, որը բոլորովին վերջերս այստեղ Երևանում ներկայացրեց իր ֆիլմը, որը կոչվում էր Առնո, հրաշալի մի ֆիլմ։ Երիտասարդ, որը այսօր աշխատում է Մոսկվայում, բայց ինչպես Առնո արտադրությունները ասում, բնակվում է Մոսկվայում, բայց ապրում է Երևանում։ Նրա համար իհարկե հարազատ մշակույթը, հարազատ արվեստը առաջին հերթին է, եւ նա շատ-շատ դիմանկարներ այստեղ մեր արվեստագետերի ներկայացրեց, այդ թվում նաեւ հրաշալի մի ֆիլմ, որը կոչվում էր Առնո։ Շնորհակալություն նրան։ Այո, Առնո արտադրությունը ասում է, ես ապրում եմ Մոսկվայում, բայց իմ խոսքում միշտ առկա է հայկական ակցենտը, նույնն էլ նրա երգերում էր։ Այո, նրա երգերը, եթե նույնիսկ հնչում էին ռուսերեն, այնուամենայնիվ հայկականը միշտ կար նրա երգերում։ Եվ ես ուզում եմ եւս մեկ անգամ, որպեսզի մենք խոնարհվենք այդ մեծ արվեստագետի առջև, եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք նրան, եւ շնորհակալություն հայտնենք բոլոր նրանց, ովքեր այսօր պահում են նրա հիշատակը, պահում են նրա արվեստը եւ շարունակում են պրոպագանդել այն։ Այո, Առնո Բաբաջանյանի արվեստը իրականում հավերժ է։ Ասում են, մարդն ապրում է այնքան, ինչքան նրան հիշում են։ Այս հրաշքը մեզ հետ է այնքան, ինչքան որ մենք կանք։ Եվ մենք խոստանում ենք, որ դեռ բազմիցս անդրադառնալու ենք Առնո երևույթին։